հաջորդը ինչ է տեղի ունեցել այսօր այո մեր բանակին մեր զինված ուժերին ոմանք փորձել են ներքաշել հակա ժողովրդական հակա սահմանադրական պրոցեսի մեջ եւ այսօր ես հստակ գնահատել եմ որ գլխավոր շտաբի կողմից նախաձեռնված հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ է եւ ժողովուրդը ցույց չի տա ռազմական հեղաշրջում Հայաստանի Հանրապետությունում բայց ես ուզում եմ նաեւ ասել որ ժողովուրդ ջան մեր բանակը մեր բանակն է մեր սիրելի մեր կողմից պաշտելի եւ ես համոզված եմ որ շատ գեներալներ եւ բարձրաստիճան սպաներ այդ հայտարարությունը ստորագրել են իրենցից ավելի բարձրաստիճան հրամանատարների ըստ էության հրամանի ներքո բայց ես ուզում եմ էլի ասել իրենց իմ ասելիքը մեկն է պարոնայք զբաղվում եք Հայաստանի Հանրապետության սահմանների եւ տարածքային ամբողջականության պահպանմամբ դուք պիտի իրականացնեք ձեր գործը բանակը չի կարող ետ նայել բանակը չի կարող թիկունքին նայել բանակը չի կարող ներքաշվել քաղաքական պրոցեսի մեջ բանակը պիտի ենթարկվի միայն ու միայն ենթարկվի ժողովրդին եւ ժողովրդի ընտրած քաղաքական իշխանությանը նա ով այս տրամաբանությունից դուրս է գործում գործում է ընդդեմ ժողովրդի գործում է ընդդեմ պետության գործում է ընդդեմ օրինականության գործում է ընդդեմ Հայաստանի անվտանգության եւ ես պահանջում եմ որ նույնիսկ այն բարձրաստիճան սպաները որ լքել են իրեն ծառայության վայրերը չեմ ուզում հավատալ որ հենց հիմա վերադարձեք եւ ապահովեք երկրի անվտանգությունը սա է մեր հստակ պահանջը բայց ես ուզում եմ նորից խոսել եւ հիշեցնել ի վերջո ինչ է տեղի ունեցել 2018-ից հետո կառավարություն եւ զինված ուժեր հարաբերություններում մեր կառավարությունը ոչ մի բան չի խնայել զինված ուժերի համար միայն մի տարվա ընթացքում 2019 թվականին մենք 50 միլիարդ դրամով ավելացրել ենք ռազմական ծախսերը պաշտպանական բյուջեն մենք ավելացրել ենք բոլոր սպաների բոլոր շարքայինների բոլոր պայմանագրայինների աշխատավարձերը Եվ մենք դա արել ենք, որպեսզի ասենք, որ մենք բարձր ենք գնահատում մեր բանակի ծառայությունը, որ նրանք ունեն մեր ժողովրդի առաջ։ Բայց այո, պետք է չթաքցնել, որ բանակում ցավոք սրտի այն իշխանությունը, որը երկար տարիներ բանակի հաշվին հարստացել է, այդ իշխանությունը ցավոք դեռևս ունի կամակատարներ մի քանի հատ Հայաստանի զինված ուժերում, եւ այդ կամակատարները պետք է հեռանան անմիջապես։ Ինչ է տեղի ունեցել։ Նրանք հրապարակներում մեզ փորձում են, ինձ փորձում են մեղադրել դավաճանության մեջ։
Բա ի՞նչ գործ ունի դավաճանի կոչով այսքան մարդ հրապարակում, նրանք ձեզ են փաստացի ուզում մեղադրել դավաճանության մեջ։ Այս տեսնում եմ առաջին շարքում զոհված ինձարայողների չեմ ուզում քաղաքականացնեմ։ Եսա ասեմ, որն է դավաճանությունը։ 17 կուսակցություն կոչված ֆորմատի, այսպես կոչված վարչապետի թեկնածուն, ասում է, ես դեռ հոկտեմբերին զանգում էի բանակին, ասում է, իշխանությունը վերցրեք, իշխանությունը վերցրեք, նրանք անընդհատ բանակին կոչ են առել կռվել ոչ թե թուրքի դեմ, այլ կոչ են առել կռվել սեփական ժողովրդի դեմ։ Տեղի ունեցել։ Հայաստանում ժողովրդի իշխանությունը չի կարող թե ովքեր են բանակի և զինվորի հաշվին հարստացածները, այդ հրապարակներում հոխորտացողները, միլիոնավոր դողլարների դղյակատերերը, Ետում մաթին են խոսում, Ետում են մեղադրում դավաճանության մեջ, զինվորի հացը գողացողը, եկելա զինվորի հաց տվողին, շոր տվողին, աշխատավարձ բարձացնողին, դավաճանության մեջ է մեղադրում։